Բարև ձեզ, առավոտի 15 րոպեն է և մենք ամփոփում ենք անցած շաբաթվա իրադարձությունները։ Բրյուսելյան հանդիպումը առանձնապես առաջընթաց չի արձանագրել։ Պարտության պատասխանատվությունը իր վրայից գցելու նպատակով իշխանությունը նոր մեղավորներ է գտել։ Հայկական դիվանագիտության 5 սխալներին ավելանում են նորերը։ Մենք կխոսենք նաև այն մասին, թե ինչու հայաստանցիների մեծ մասը և հատկապես միջին սերունդը չի ցանկանում լսել հայրենասիրական ճառեր։ Բայց սկզբից շաբաթվա իրադարձությունների թոփ հնգյակը։ Անցած շաբաթ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները կրկին հանդիպեցին Բրյուսելում Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ։ Ադրբեջանական կողմը այդ հանդիպումից կարծես թե գոհ է։ Հայաստանի վարչապետը կառավարության նիստի ժամանակ առանձին խանդավառություն այդ կապակցությամբ չի արտահայտել, նշելով, որ խաղաղության օրակարգը կյանքի կոչելը հեշտ չէ և հնարավոր լուծումները ակնհայտ չեն։ Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան ինչպես միշտ նման հանդիպումների առիթով արտահայտել է իր երկրի խանդոտ վերաբերմունքը։ Բանակցությունների ոչ բարձր արդյունավետության մասին անուղղակիորեն խոսում է այն փաստը, որ դրա վերաբերյալ միակ պաշտոնական փաստաթղթում Միշելի հայտարարության մեջ ոչ մի բառ չկա Լեռնային Ղարաբաղի և Մինսկի խմբի մասին։ Այդպիսով հաստատվում է օրեր առաջ Ալիևի հայտարարությունը այն մասին, որ Հայաստանի հետ Ղարաբաղի խնդիրը չի քննարկում, դա Ադրբեջանի ներքին գործն է։ Այդ պնդումը իհարկե ամբողջ ճշմարտությունը չէ։ Արցախի հետ կապված հարցերը Ալիևը այնուամենայնիվ քննարկում է, բայց ռուսական կողմի հետ։ ՎԿ Աղավնոյի և Բերձորի հետ կապված պատմությունը, որում Հայաստանի մասնակցությունը զրոյական էր։ Իմ տպավորությամբ Ադրբեջանը և Թուրքիան բոլոր հնարավորություններն ունեն շարունակելու նման հարցերով սակարգությունները Ռուսաստանի հետ, իհարկե։ Եվ ցավոք դժվար չէ կանխատեսել, որ այդ առևտրի արդյունքները մեր օգտին չեն լինելու։ Իշխանությունը շարունակում է փնտրել այն սլաքավարներին, որոնց վրա հնարավորություն կլինի բարդել վերջին պատերազմում մեր անփառունակ պարտությունը։ Այս անգամ ընդդրությունն ընկավ Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատարներ Միքայել Արզումանյանի և Ջալալ Հարությունյանի վրա։ Ըստ Հայաստանի քնչական կոմիտեի, մասնավորապես գեներալ Արզումանյանը հոկտեմբերի 30-ից մինչև նոյեմբերի 9-ը, այսինքն պատերազմի ամենավերջում, մեջբերում եմ, ամփույթ վերաբերմունք է դրսևորել իր ցարողական պարտականությունների նկատմամբ, չկատարելով և ոչ պատշաճ կատարելով դրանք։ Որպիսի գործողություններն անզգուշությամբ առաջացրել են ծանր հետևանքներ, հակառակորդի զինված ուժերը ամբողջությամբ իրենց վերահսկողության տակ են վերցրել Շուշի քաղաքը և մատույցները, յուրային ստորաբաժանումները կրել են զոհեր և վիրավորներ։ Քնչական կոմիտեի այդ մեղադրանքով Միքայել Արզումանյանը կալանավորվել է, իսկ Արցախի անկախության տոնին սեպտեմբեր 2-ին նույն կոմիտեն նմանատիպ մեղադրանք է առաջադրել Ղարաբաղյան մեկ այլ հրամանատար Ջալալ Հարությունյանին, որը զբաղեցնում էր Հայաստանի պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության ծառայության պետի պաշտոնը։ Ես ճիշտ ասած, շատ բարձր կարծիքի չեմ մեր գեներալների մեծ մասի վերաբերյալ։ Նրանք տիպիկ հետխորհրդային գեներալներ են և վերջիններից բոլոր հայտնի արատները ունեն։ Բայց եթե գեներալը ձերբակալվում է պատերազմում կրած պարտության պատճառով, ոչ թե ասենք կոռուպցիայի, իսկ զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարը ոչ մի պատասխանատվություն չի կրում, դա ինձ վրա թողնում է քավության նոխաս փնտրելու PR ակցիայի տպավորություն։ Հայաստանի գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը, որի ժամկետը լրանում է այս ամսվա ընթացքում, շարունակում է հանդես գալ զանազան նախաձեռնություններով։ Անցած շաբաթ նա առաջարկել է սահմանադրական փոփոխությունների քննարկման շրջանակներում վերականգնել մահապատիժը պետական դավաճանության հետ կապված առավել ծանր հանցագործությունների համար։ Հիշեցնեմ, որ 1991 թվականից սկսած առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի նախաձեռնությամբ մահապատիժը չէր կիրառվում, իսկ 2003 թվականին այն պաշտոնապես վերացվել է ի կատարումն Եվրոպայի խորհրդի անդամակցության մեր պարտավորությունների։ Դժվար թե այդ խնդիրը լրջորեն այժմ քննարկվի սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովում, և ընդհանրապես հուսամ, որ գոնե այս հարցում մենք հետընթաց չենք ապրի։ Պետության կողմից իրականացվող մարդասպանությունը ոչ մի իրավական, ոչ մի բարոյական խնդիր չի լուծում։ Մանավանդ տարակուսելի է մահապատիժ իրականացնել դավաճանության համար, քանի որ այդ մեղադրանքը քաղաքական գործիչները մշտապես շպրտում են իրար երեսի։ Եթե զուտ տեսականորեն ընդունենք, որ նման իրավական կարգավորում սկսի գործել,
ապա ամեն մի իշխանապողությունից հետո բոլոր նախկին ղեկավարները գնդակահարվելու են։ Մեր կառավարությունը վերջապես գտավ կրթության խնդիրները լուծելու ճանապարհը։ Ըստ այդմ, եթե աշտարակում կառուցվի ակադեմիական քաղաք, ապա Հայաստանի բուհական կրթությունը կբարձրանա նոր մակարդակի։ Կառավարության նիստում վարչապետ Փաշինյանը իրավամբ նշեց, որ բազմաթիվ բուհեր հոգեվարքի մեջ են։ Բայց դժվար է ենթադրել, որ այդ հոգեվարքը պայմանավորված է միայն շենքային պայմաններով։ Թերությունները, հետամնացությունը, աշխատաշուկային չհամապատասխանելը շատ ավելի խորը արմատներ ունեն։ Գալիս են դերևս խորհրդային բուհերի դրվացքից, ինչպես նաև անկախ Հայաստանի բոլոր իշխանությունների, այդ թվում նաև այս իշխանության կրթության և գիտության հանդեպ անուշադրությունից։ Խնդիրը հետևաբար հասարակական է, տնտեսական, հոգեբանական և ինչու՞ չէ նաև քաղաքական, բայց ոչ շենքային։ Ակադեմիական քաղաքի կառուցման առաջարկը մի քիչ նման է այսպես կոչված կարգո պաշտամունքին, երբ խաղաղ օվկիանոսի կղզիներից մեկի բնակիչները ծղոտից չակերտավոր օդանավակայաններ էին սարքում և կոկոսից ականջակալներ, մտածելով, որ այդպիսով նրանց մոտ ինքնաթիռներ են վայրեջք կատարելու։ Մահացել է խորհրդային միության վերջին ղեկավար Միխայել Գորբաչովը։ Այդ իրադարձության վերաբերյալ Facebook-յան արձագանքները վկայում են, որ մարդիկ ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում առաջնորդվում են ոչ թե այս կամ այն պետական գործչի պատմական ծառայությունների կամ ձախողումների սթափ գնահատականներով, այլ այդ անձի մասին միֆականացված պատկերացումներով։ Իրականում շատ բարդ է ասել, արդյոք Գորբաչովը կարող էր դանդաղեցնել երկրի քայքայման պրոցեսները և ավելի վճռական քայլեր ձեռնարկել նոր միություն ստեղծելու ուղղությամբ։ Հավանաբար կարող էր, բայց պետք է հաշվի առնել, եթե չկա կենտրոնը, որտեղից հստակ և անվերապահ հրահանգներ են տրվում, եթե չկա հզոր և անողոք ռեպրեսիվ ապարատը, որը այդ հրահանգները իրականացնում է, եթե վերջապես գոյություն չունի մեկ կուսակցություն, որը ըստ էության իրականացնում է անվերահսկելի իշխանություն, ապա այդ հսկայական երկիրը շատ դժվար կլիներ պահպանել։ Ամբողջ խնդիրն այն է, որ մենք ուզում էինք և հիմա գուցե ուզում ենք, որ միաժամանակ լինի ամեն ինչ. ազատություն, անկախություն, բարեկեցիկ կյանքի սոցիալական երաշխիքներ, բաց սահմաններ, լեփ-լեցուն սուպերմարկետներ, անվտանգ կյանք։ Կարճ ասած, որ պահպանվեին սովետի բոլոր առավելությունները, բայց դրանց գումարվեին արևմուտքի բոլոր բարիքները։ Այդպես չի լինում, և ոչ մի Գորբաչով չէր կարող դա ապահովել։ Ամերիկացի հայտնի պատմաբան Ստիվեն Քոթկինը իր դասախոսություններից մեկում ասել է, որ պատերազմը տարերային աղետ չէ, դա սխալ հաշվարկի արդյունք է։ Նրա դիտարկումը վերաբերում է երկրորդ աշխարհամարտին, երբ Ստալինը պատրաստում էր պատերազմի, բայց ավելի շուտ Բրիտանիայի հետ, իսկ այդ երկրի վարչապետ Նևիլ Չեմբերլենը իր հերթին վտանգը ավելի շուտ տեսնում էր կոմունիստներից, ոչ թե նացիստներից։ Ի դեպ, արդյունքում ստացվում է, որ իդեալիստ Չեմբերլենն ավելի մեծ վնաս է պատճառել մարդկությանը, քան պրագմատիկ Չերչիլը։ Բայց օրինաչափությունը կարելի է տարածել ցանկացած պատերազմի, այդ թվում 2020 թվականին տեղի ունեցածի վրա։ Նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը անցած շաբաթ հանդես է եկել հոդվածով, որում հերքելով Փաշինյանի վերաբերյալ դավադրական տեսությունները, դավաճան և այլն, թվարկում է այն կոպիտ դիվանագիտական սխալները, որոնք հանգեցրել են պատերազմի։ Առաջինը Ալիևի հետ Դուշանբեում ձեռք բերված չկրակելու պայմանավորվածությունն էր, որը ադրբեջանական կողմի մոտ առաջացրել էր չափազանցված սպասումներ։ Երկրորդը ըստ Օսկանյանի նախկինում ձեռք բերված բանակցային արդյունքների մերժումն էր, սեփական կետից գործընթացը սկսելու հայտարարությունը։ Երրորդը կարգավորման մասին հակասական հայտարարություններն էին։ Օրինակ, մի կողմից լուծումը պետք է բավարարի Հայաստանի, Ադրբեջանի և Արցախի ժողովրդներին, իսկ մյուս կողմից Արցախը Հայաստան է և վերջ։ Սխալները նախկին արտգործնախարարի կարծիքով շարունակվում են նաև այսօր, մեջբերում են Վարդան Օսկանյանին։ Ուժի առաջ անզոր լինելու ֆատալիզմը և դիվանագիտական տարական հմտության բացակայությունը հանգեցնում է ամեն ինչի համաձայնվենք և պրծնենք այդ մտածողությանը։ Այլ կերպ հնարավոր չէ բացատրել, թե ինչպես կարելի էր հետպատերազմյան շրջանում Ադրբեջանի առաջարկած հետագա բանակցային օրակարգի 5 կետերը միանգամից վարչապետի և արտգործնախարարի մակարդակով առանց անգամ բանակցություններ սկսելու ամբողջությամբ ընդունելի համարել։ Այդպիսին է նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանի կարծիքը։ Բրյուսելյան հանդիպումից հետո, սակայն, Ալիևը հայտարարել է, որ արտգործնախարարները Հայաստանի և Ադրբեջանի խաղաղության պայմանագրի տեքստ են մշակելու նշված 5 կետերի հիման վրա,
Իսկ Հայաստանի արտգործնախարարը փաստորեն հերքել է դա, ասելով, որ Բրյուսելում վարչապետը պնդում էր նաև հայկական 6 կետերը։ Սակայն որքանով են այդ պնդումները հաշվի առնվում, երևում է թեկուզ նրանից, որ հայկական կողմի հետ Հայաստան-Արցախ նոր ճանապարհը համաձայնեցված չէր, բայց Ռուսաստանը եւ Ադրբեջանը հին ճանապարհը փակեցին եւ նորը դեռևս ժամանակավորը բացեցին։ Եթե անգամ վերանանք նախորդ սխալներից եւ ընդունենք պաշտոնական վարկածը, ըստ որի ամեն ինչ վաղուց արդեն հանձնված էր, պարզ չէ թե ինչու է հիմա Հայաստանի իշխանությունը ամեն ինչին այդքան հեշտ համաձայնում։ Ձևի համար իհարկե պնդելով, որ բանակցությունների ժամանակ բարձրացնում է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, Մինսկի խմբի կամ ռազմագերիների խնդիրները։ Վատ խաղակարտերով նույնպես պետք է շարունակել խաղալ, թե այս հարցում դարձյալ մեղավորը, ասենք, Միքայել Արզումանյանը։ Իհարկե պետք չէ ընդունել Վարդան Օսկանյանի ասածը որպես վերջին Ատյանի ճշմարտություն։ Մասնավորապես ինձ թվում է, որ սեփական կետից բանակցությունները սկսելու հայտարարությունը պարզապես թեթևամիտ պոպուլիզմ էր։ Իրականում ոչ ոք չէր կարող թույլ տալ կողմերին սկսել իրենց կետից եւ արհամարել բանակցային ժառանգությունը։ Բայց որ պրոֆեսիոնալների վերլուծությունները ոչ միայն դիվանագիտական ոլորտում, այլև ընդհանրապես իշխանությունը պետք է հաշվի առնի, դա կարծում եմ անվիճելի է։ Եվ դրան պետք չէ հակադրել այն չակերտավոր փաստարկը, թե Օսկանյանի օրոք իշխանությունը համաձայնել էր ընդհանուր պետությանը եւ մադրիդյան սկզբունքներին։ 26 տարվա ընթացքում առաջարկվող կարգավորման բոլոր նախագծերը բացառությամբ քիվեստյան տարբերակից ավելի լավն էին, քան մեր ներկայիս վիճակը։ Ինչպիսի լեզվով ենք մենք խոսում պատերազմի մասին։ Այդ հարցը կարևոր է այն առումով, որ դրանով է մասամբ պայմանավորված հասարակական վերաբերմունքը պատերազմին, դրան պատրաստ կամ անպատրաստ լինելուն։ Ընդհանրապես պատերազմական խոսույթը լինում է մի քանի տեսակի։ Առաջինը զուտ պացիֆիստական է, այսինքն պատերազմը միշտ բոլոր պարագաներում չարիք է։ Այդպիսին էր որոշ ժամանակ Հայաստանում եւ մասամբ անգամ Ադրբեջանում արևմտամետ ՀԿ-յական գիծը։ Այն, ինչ կոշտ ազգայնականները անվանում էին քիրվայություն ոչ այնքան գեղեցիկ բառով։ Երկրորդ ուղղությունը ուրա հայրենասիրական է, որն ասում է՝ «Այո, մենք զրկանքներ ենք կրել, բայց այդ ընթացքում մենք ուժեղացել ենք»։ Խորհրդային գրականությունը մեծ հայրենական պատերազմի մասին հենց այդպիսին էր։ Նույնը կարելի ասել Հայաստանում 1994-2018 թվականների պաշտոնական քարոշչության մասին։ Պատերազմի նկատմամբ վերաբերմունքը կարող է լինել նաև ցինիկ երկիցական, որը ցույց է տալիս դրա անհեթեթությունը, ապուշությունը, եւ այդ առումով կարելի է հիշել Յարոսլավ Հաշեկի անմահ վեպը։ Այդ երեք ուղություններն էլ իրենց տեղն էին գտել պատերազմի մասին մարդկության պատկերացումներում։ 20-րդ դարում երկու աշխարհամարտերի արանքում ի հայտ է եկել մի նոր մոտեցում, որի իմաստը ոչ այնքան ռազմական գործողություններն են, որքան դարաշրջանների փոփոխությունը։ Այդպիսիք են Ռեմարկի հայտնի ստեղծագործությունները։ Իմ կարծիքով այստեղ թեման անհատի դերի նվազումն է եւ սպառողական օկտապաշտական, այսինքն ուտիլիտար մտածողության հաղթանակը։ Մեզանում նույնպես կա դարաշրջանների խզվածքը նկարագրող գրականություն։ Արամ Պաչյանի ցտեսություն ծիտ վեպը բուն պատերազմի մասին չէ։ Դա այսօր ակտիվ գործող սերնդի միջին տարիքի մարդկանց պատերազմի արցախյան առաջին պատերազմի եւ դրա հետևանքների մասին պատկերացումն է։ Սերունդ, որի մանկությունը անցել է ծրտի մթի ժամանակ։ Սերունդ, որը բանակ է գնացել, երբ այնտեղ տիրում էին դաշտային հրամանատարների բարքերը։ Վեպում ներկայացված է սադիստ հրամանատար, որը խոշտանգում է զինվորներին եւ զուգահեռաբար խոսում է իմացիալ մահ անմահությունից, հողերից, սրբացումից, զտարուն գենից, բացառիկ արյունից եւ պարծանք բանակից։ Այսինքն ներկայացված են այն միֆերը, պատումները, որոնք վարկաբեկվել են նույն 94-2018 թվականներին պետական եւ զինվորական վերնախավի, այսպես ասենք, ջանքերով։ Վարկաբեկվել են հիմնովին եւ կասում են վերջնականապես։ Հիմա եթե մեկը փորձի խոսել այդ լեզվով, մեծամասնության կողմից կնույնականացվի, եթե ոչ սադիստ սպայի, ապա կաշառակերի, գրփողի, բեսպրեդելշիկի հետ։ Դա է իդեպ պատճառներից մեկը, թե ինչու մեր հասարակությունը պատրաստ չէր հաջորդ պատերազմին, այսինքն այս վերջին պատերազմին։ Այդ յուրահատուկ ազգայնականության դարաշրջանը այդպիսով ավարտվել է։ Չէր կարող չավարտվել, որովհետև
այդպիսի ազգայնականությունը պահանջում է իշխողների ծայրահեղ մաքրություն, ասկետիզմ, անսասան ինքնամոռաց նվիրվածություն, որը մեր վերնախավում չի եղել և չկա։ Թե ինչ դարաշրջան ենք մենք թևակոխել, այժմ պարզ չէ, բայց պարզ է, որ մենք հաջորդ սերնդների հետ նույնպես պետք է խոսենք մեր հայրենիքի այն սիրելու, այն պաշտպանելու մասին, խոսենք այնպես, որ մեզ հավատան։ Այսօր այսքանը, եթե վարկաբեկված է կեղծ հայրենասիրությունը, ապա դա չի նշանակում, որ պետք է մերժվի հայրենասիրությունն ընդհանրապես։ Առանց ազգային ինքնության ապրելը, կարծում եմ, շատ դժվար է։ Լավ մնացեք, մինչև հաջորդ երկուշաբթի։